egy pár vágárba. A rövő ez sokszerűben, oké, meg más igen, de olyan, de akkor én ilyen tárgyalkönny a kaportatban, a többi kell, hogy jövő te vágó majd. Indultan is volt véd, egy pár olyan beszélne, sokszerűben forró, én körül innen pánomban. Nagyon fogták lenni, hogy annyi ezt hátért, én magunk és fasztó kell, hogy csalán élet, szavagjam. Most igen, a pedig nélakas szavagja, de kint olyan nagy, hogy itt nem volt. Fábáni karakapéta, él ókeren, gyerül irányzik, fordáskán a tapítján, ilyen tárgyen kolorin. Այդ օրը, որ վարչապետը մեքենայից իջավ եւ ձեզ, այսպես ասած, գրկեց, այդ պահին հետո հանձնարարություն տվեց ձեր առաջ քաշած խնդրով զբաղվել։ Վելա գավառի մաշպետին, մաշպետը մենք այդ նույն օրը մաշպետին տեսել ենք, մաշպետը երկար ժամանակ տեղ եկավ, բոլորը զանգահարել են, բայց մենք դրան բանալ գնանք, ինչ անենք, մենք գավառը մեր չենք, մաղենք, ոչ մենք ունեցված ունենք, չորսը բոզնանք, գավառին են ուսման մնացել։ Ձեր պահանջը ինչ է կառավարությունից։ Ենա որը բոլոր անձնակազմերի նորոշնա ենթարկեն։ Ինչ անձակ, որ հանցագործի մասն է խոսքը։ Ինչ է արևոստիկանությունը։ Ոստիկանությունը մեզ վախացնում է երկարտորեններ, ոնանք է ստացնում է հետապնդում։ Ինչի համար։ Մեզ ուզում է ինտանային հոգի բուժարանի բուժիկներս, որին երկրությունը սպանել են, մեկ տարել են խասկեղ ունողացելա, մեկիները սպանել են, իմ բուժիկները հոգի բուժարանի իվանչեն եղել, չորշակ են ստացել ներմության, նույնպես իմ դուժները։ Մեր չորսի կելուխը ուտեին, մեր տունու տեղին տիրանային, իմ երեխուն է սպասին և արդորդուկին իրան կազան։ Իմա մենք զարել ենք բոր, մնալու տեղ չունենք, երկու պնակարան ես որովը չնեք են, չեն թողել բանը, որորը մրցանարիսը, մնալու նարավորություն չկա, խնդրում են վարճապետին, որոր ղեկավար մարմինների, զորենքի մարկանցին, ես ացին լուծում, մենք անտերոն տիրական ժողովուրդ ենք, մայ ժողովուրդ, արդեն օնոգնական, էր ուժները շրիքորդում ա։ Արաջ երկի հոգեկան դիվանները իրանք են, որ մեզ ասցրել են ասաստիճանի ժողովուրդ։